David Armani Yakovlev, Kırtser Serjant. Ծնվել է 2001 թվականին մայրաքաղաք Երևանում, սովորել է Երևանի պետական համալսարանում. Հրետանային ինքնագնաց կայանքի հրամանատարը ճշգրիտ հաշվարկների շնորհիվ խոցել է թշնամուտի իրավները։ Լինելով դասակի հրամանատարի տեղակալ, վերջին 6 օրյա թեժ մարտը մղել է Մարտունիում։ Մասնակցել է հայտնի բարդի 1 օպերացիային, արժանացել է մարտական ծառայություն և արիության մեդալների։ Զոհվել է Թաքստոցում, հանգստի պահին, Սմերչի հարվածից։